հայտնի այդպիսի պատմություն կա, տաքից նյութը տանում է խմբագրություն, խմբագիրն ասում է ավելի համառոտ տարբերակը բեր, և թղթակիցը երբ որ բերում է, նման նյութ է լինում, ասում է Պողոս Պողոսյանը շարժվում էր ժամում 150 կիլոմետր արագությամբ, թաղումը վաղաժամը 14-ին։ Հիմա ես ավելի կարճ տարբերակը ասեմ իմ ելույթի, այս իշխանությունները շատ մեծ արագությամբ սլանում են հակահայկական ուղղությամբ և ըստ էության քաղաքականապես գտնվում են անկողնային վիճակում և պիտի հեռանան։ Հիմա ավելի մանրամասն, այստեղ նշվեց ամեն ինչ վիճակի հետ կապված, ըստ էության 7 տարում իշխանությունը քաղաքացու և պետության համար որևէ հարց չգուցեց, ասին քաղաքացու վիճակը էապես վատացավ, պետությունը վարկաբեկվեց բոլոր մակարդակներով, ըստ էության ունեցանք ձախողված այթուրքական արձանագրություններ, խայտառակ նամակագրություն Թուրքիայի նախագահի հետ, ու եթե վաղը պարզվի, որ ասենք Հայաստան և Թուրքիայի նախագահները Facebook-յան ընկերներին և իրար ստատուսների լայք են տալի, ես չեմ զարմանա։ Խնդիրը որն է, այսօր ըստ էության զարմանալ պետք չէ, որովհետև այս իշխանությունը պետությունը նայում է որպես բաժնետիրական ընկերություն, և ըստ էության օգտվում է, այսինքն պետությունը երկիրը իր համար եկամուտ ստանալու աղբյուր է։ Եվ այն ծախսերը, որ ժողովրդի վրա պիտի անեն, կամ չգիտեմ թոշակ բարձրացնեն, կամ որևէ բան սարքեն պետության համար, դա նրանք համարում են վնաս, այսինքն նրանք վնասներ են կերում իրենց գրպանից, այսինքն այդ գումարը իրենց գրպանում է, և իրանք դժվարությամբ են բաժանվում այդ գումարներից։ Ընդ որում չի կարող ծախսեր չանեն, որովհետև դա իրենց պետք է, ինչպես ասում են, բիզնեսի շարունակականության համար։ Ինչ պիտի անի ըստ էության ընդդիմությունը։ Առաջին հերթին քաղաքական դաշտը, երբ որ մենք նայում ենք, աջ, ձախ, Եվրոպամեջ, չգիտեմ, Ռուսամեջ, չկա նման բաժանում, դա կեղտ բաժանում է, այսօր կա քաղաքական դաշտի 2 բաժանում, կամ ուզում ես, որ ես իշխանությունները մնան, կամ չես ուզում, ընդ որում է ուզողները մենակ հանրապետական կամ իշխող կուսակցությունը չի, դրանք հիմնականում ընդդիմադիրի դիմակներ են հակել, որոնց այսպես ասած հիմնական թիրախը Գագիկ Ծառուկյանն է, Ռոբերտ Քոչարյանն է, Լևոն Տեր-Պետրոսյանն է և համաժողովրդական շարժումն է։ Նրանք կարող է վաղը պահանջել Պուտինի հրաժարականը, բայց կներեք, մենք բոլորս գիտենք ով ով է։ Այսօր հիմնական պրոբլեմը մենք պիտի հասկանանք, որ բացատրելու ենք, կրկնում ենք այն տեսանկյունից, որ այդ գումարը իրենց գրպանում է, և որքան էլ համաժողովրդական շարժումը ունի լուրջ տնտեսագետներ, հատկապես ասենք Բարգավաճ Հայաստանը, կամ եթե Միքայել Մելքումյանը, որ առաջարկությունները անում պարլամենտում, կապ չունի, իրենք հաշվում են իրենց գրպանին, որքան կուղի գնալու այդ առաջարկության հետևանքով, այնպես որ իրենց հետ խոսել այդ լեզվով, ես համոզված եմ, անիմաստ է։ Ռուսական առածը ասում է ձուկը հոտում է գլխից, հայկականում վերջերս նոր տարբերակ եղավ, որ պետք է գլխից բռնել։ Հիմա մեր սահմանդրության 49-րդ հոդվածն ասում է, թե ով է պետության գլուխը, և մենք կներեք պիտի, եթե պիտի խոսենք, պիտի խոսենք գլխի հետ, և քանի դեռ գլուխը ի վիճակի է հրամաններ արձակել, որ երբեմն կասկածելի է տվում, որովհետև մենք Գյումրիի հետ կապված տեսանք, որ ինչպես ասում են, անկողնային, քաղաքականապես անկողնային վիճակում են, նույնն էլ ասենք տարբեր առիթներով, բայց մեկը, մենք պիտի, քանի դեռ կրկնում եմ, գլուխը իր վիճակի է հրամաններ արձակել, պիտի համաժողովրդական շարժումը ստիպի, որ գնան անցնցում իշխանապողության, որովհետև մենք մեր ժողովուրդը ճիշտ է մազոխիստ չէ, որ հանդուրժի այս իշխանություններին, բայց մեզ Մայդան պետք չի, մեզ Ուկրաինա պետք չի, մեզ արաբական տարբերակը պետք չի, և այսօր շատ ողջունելի է Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությունը, որովհետև դա եզակի դեպք է, որ Ծառուկյանին հաջողվեց բոլորին նստեցնել իրար կողքին, բոլորին,
մարդիկ, որոնք իրար հետ հարցեր էին ունեցել, մարդիկ իրար ինչ ասես ասել էին, բայց կարողացավ եւ այսօր դրա վառ արտացույցն է։ Եվ ես իրեն հանդիպման ժամանակ էլ ասեցի, որ ամենամեծ բարեգործությունը կլինի իր համար այն, որ իշխանությունը իր միջոցով իր շնորհիվ, նաև իր մեր ջանքերի շնորհիվ, բոլորի շնորհիվ հնարավոր լինի վերադարձնել ժողովրդին։ Մենք պիտի հասկանանք, որ եթե 100 տարի անցնի, ոչ միայն մեղադրելու են իշխանությունների, այլ նաև մեղադրելու են բոլորիս հափակ, որտեղ եթե որևէ մեկը իր ամբիցիաները մի կողմ չի դնում, դա նշանակում է մեղավոր է նույնքան նաև ինքը։ Հետո չեն ասելու ով էր, նաև Զուրաբյանի ասած այն մարդը, որը ասենք, եթե ոչ միայն Քիմ Քարդաշյանի հետ ֆոտոսեսիա, ինձ թվում է իր հիմնական ասենք կովերի կրծքերի հետ ֆոտոսեսիա պիտի աներ ինքը։ Բայց մենք կրկնում եմ, ժամանակ չկա։ Այսօր բոլորիս խնդիրն է նստել իրար կողքի, կանգնել իրար կողք։ Եվ ես կուզեի, որ այսօր այստեղ լիներ նաև Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Ռաֆի Հովանեսյանը։ Կրկնում եմ, մենք իրար ինչ ասես, ով ասես, ու ասելա, բայց կապ չունի։ Այսօր բոլորիս ամենամեծ բանը, որ մենք պիտի ժառանգենք մեր երեխաներին, դա նորմալ հայրենիքն է։ Եվ այդ հայրենիքը պիտի մենք իրար հետ ժառանգենք, որովհետև այդ մարդիկ, հանրապետական կուսակցություն որպես այդպիսին չկա։ Այդ մարդկանց մի խումբ է, որոնք կանգնել են իրար կողք, որտեղ այդ հարմարը երկիրը թալան է։ Իշխանապողությունից հետո հատ-հատ ման են գալու, փողոցում չեն գտնել։ Թողիզների Լյուդմիլա Սարգսյանը, բայց եթե ժամանակին Վարդգես Սարգսյանը որոշել, որ Լևոն Տեր-Պետրոսյանից փախած մարդկանց պիտի ոչ թե լցնի հանրապետական, այլ Նաճարյանի հնչակյան կուսակցությունը, ի դեսօր շատերը հնչակյան կուսակցության ապենապետ կլնեին։ Այնպես որ չկա քաղաքական դաշտ, որպես այդպիսին այսօր չկա։ Այսօր կան մարդիկ, որոնք ուզում են այս վիճակից դուրս գանք, կամ մարդիկ, որոնք փողի համար պատրաստ են ամեն ինչ։ Այսօր Գերանոսյաններ են գցում մեջտեղ։ Ես հատ-հատ ասեմ Լև Գերանոսյանի իշխանապողությունից հետո է Գովան Գասպարյանի ասած այդ ֆորմայից, որ ամեն տակը բան չի մնալու։ Ականջներից էլ եթե հասցնի փախչփախներ, ականջները են կախելու։ Կամ այն գեներալները, որոնք փորը թունջի տալիս, որ տեսնեն, թե իրենց հետ կրվածները ինչ պայմաններում են ապրում։ Այսօր դեր են բարձրացում լեգենդար Արաբոյի վրա, կամ չգիտեմ Ժիրայրի վրա։ Ինչ է նշանակում դա։ Նշանակում է այդ մարդկանց մի սրբություն ունեն, փող, ամեն ինչի ընդունակ են, բայց այս ժողովուրդը, հզոր ժողովուրդը, այս ժողովուրդը կանգնելու է և քշելու է այս իշխանություններին։ Բայց ես համոզված եմ, որ մենք իրենց չեն տանի արաբական տարբերակ, իրենք կտանեն, և դրա համար մենք ընդամենը պիտի կանգնենք իրար կող, և հանրահավաքները պիտի վերսկսվի, բայց ոչ թե հենց այնպես, որտեղ ես ասել եմ, ամեն մի հանրահավաք դա շախ է իշխանություններին, բայց եթե շախը հենց անեստաս, կարող է հավերժական շախ լինի և ոչ ոքի լինի, իսկ ոչ ոքին ոչ մեկից պետք չի, ոչ ոքին նշանակում է մնան այս իշխանությունները, այսօր իշխանությունը որևէ ռեսուրս չունի, փողոցում գցած է, պետք է չխանգարեն, այս խանգարողը ավելի վատն է, քան թե իշխանությունը։ Եվ այսօր մենք պիտի հասկանանք, որ մեզանից ամեն մեկից է կախված։ Հետո գնեն արտահայտ ընտրություններով, ու մենք ուզում ենք գնալ ընտրությունների, գնացեք, ում ուզում եք ձայն տվել։ Այսօր իշխանություններից բացի որևէ մեկի մասին խոսալը, դա նշանակում է իշխանությունների ջրաղացին ջուր լցնել։ Ես համոզված եմ, մենք շատ ուժեղ ենք բոլորս, որովհետև այս իշխանություններից ժողովրդի 99%-ն է դժգոհ։ Նույնիսկ մեր շենքում հանրապետականը, դպրոցի տնօրենը, իշխում են լիֆտով, ինքն էլ է զզված։ Այդ նշանները կապ չունի, որ կախել են։ Այդ նշանները պոկել են իրանք մեզնից շուտ։ Դրա համար իմ առաջարկն է, որ բոլորս, ու այս խանդով ոչ մեկը պիտի չնայի, որ ծառուկյանն է կազմակերպել, ոչ մեկը, և այսօր այս շարժումը, համաժողովրդական շարժումը հաշվի առել բոլոր նախկին ընդդիմությունների սխալները, մի քայլանոց մատերը։ Եվ այսօր մենք գնալու ենք, իրենք խառնված են, համոզված են, այսօր կերևա, որտեղ առաջին հանրահավաքի սահմանադրական բարեփոխումները հետ գցեցին, երկրորդի 12 կետերին անդրադարձա։ Ես համոզված եմ, իրենք ռեսուրս չունեն։ Եթե այն ժամանակ Թաքուհուն Տիգրան Սարգսյանին ձևաբերեց նախագահ, այսօր ես չգիտեմ ինքը վերջում մնալու է, ինքը, մենք ուզում ենք ինքն էլ վարա գնալ, չգիտեմ
Ծամանային որևէ գոտում բաժանա ոստանային ապահով Հայաստանում կուլտուրաներ մշակի, բայց ես ուզում եմ, որ ինքների զավակներին իր թորներին ոչ թե վարչապետ պեսաժառանգի, այլ նորմալ հայրենիք, եւ այսօր մենք պիտի բոլորս կանգնենք եւ ստիպենք, որ իշխանությունները գնան զիջումների, սահմանական բարեփոխումներ որպես այդպիսի ինչ կա, ես ասեմ եմ, Ոմի լուսի տակ մեկը դիտակարդում, մեկը ստորագրություն է կերծում, հանրապետականը կերծելու է, կառավարման համակարգը որևէ կապ չունի, նորմալ երկրներ կան նախագահական, կիսանախագահական եւ պարլամենտական եւ հակառակը, Տոլստոյն ասում է, բոլոր երջանիկ ընտանիքները իրար նման են, իսկ դժբախտները յուրովի են դժբախտ, հիմա բոլոր ժողովրդավարական երկրները իրար նման են, այնտեղ ժողովուրդն է ձևավորում իշխանություն, իսկ ոչ ժողովրդավարականներում կերծում են կամ խլում են կամ նայում են փողի աղբյուր եւ ստորացնում են ժողովրդին։ Այսօր 100 տարի արդեն անցել է ցեղասպանությունից, կարծես թե ճակատագրի հեղինակով սկսում է կրկնվել այդ ամեն ինչը։ Այսինքն 100 տարի առաջ մեր ժողովուրդը մենք կենթանի չէր, ծնված չենք եղել, բայց պատկերացնում ենք ինչ է տարել։ Հիմա մենք տեսնում ենք, ես սկսեց 15 թիվը ոչ։ Հիմա ես ուզում եմ, որ մենք ապրենք նորմալ երկրում, այս մարդիկ պիտի հասկանան, որ իրեն քաղաքականապես անժառանգ է, եւ իրենք պիտի գնան։ Շնորհակալություն։